Արձագանքը գնալով ավելի խստանալու է, որովհետև եթե մենք առաջնորդվենք ՄԱԿ-ի կանոնադրությամբ, այդ պետությունը արդեն վտանգ է իրենց ներկայացնում սպառնալիք միջազգային անվտանգությանը։ Իսկ դա հիմք է, որպեսի և ՄԱԿ-ը և ՄԱԿ-ի անդամ պետությունները սկսեն հակազդել։ Առայժմ դեռ սկսել են բավարարվել հայտարարություններով և ասենք արտակարգ լսումներով, ԵԽԽՎ-ն արդեն արտահերթ իր օրակարգում այս հարցը ներառեց գերիների վերադարձը, բնականաբար այնտեղ նույնպես հնչելու է հենց այդ ընդհանուր կոնտեքստում, և հիմնականում անհանգստացնում է միջազգային հանրությանը, որովհետև եթե մենք ատելությունը դիտարկենք այն ատելության բուրգի 5 աստիճանի ձևաչափով, Ադրբեջանում արդեն 4-րդ աստիճանի վրա է, դա համակարգված խտրականությունն է, համակարգված բռնությունն է, որից հետո արդեն գալիս է ցեղասպանություն։ Այսինքն միջազգային հանրությունը արդեն հասկացել է, որ սա վտանգավոր պետություն է, և եթե այսօր դեմը չառնեն, հաջորդը կլինի ցեղասպանություն հենց հարակից տարածքում, օրինակ Արցախում։ Դրա համար պետք է միայն աշխարհակահական բալանս փոխվի, և արդեն Ադրբեջանը կարող է ուղղակի հարձակվել խաղաղ բնակիչների վրա և բնաջնջելու միտումով։ Ալիևը դրան էլ տանում է ըստ էության։ Ի տարբերություն դրա, մեր մոտ ադրբեջանցիների նկատմամբ խտրականությունը ես կասեի 2-րդ աստիճանի վրա, այսինքն հիմնականում կարելի ասել կանխակալ ինչ-ինչ հայտարարություններով հայերը սահմանափակվում են, բայց որևէ դեպքում մենք չենք կարող ասել, որ ադրբեջանաֆոբիան կամ և այլն Հայաստանում համակարգային բնույթ են գնում։ Ուստի մենք առաջկայում դեռ շատ արձագանքներ կտեսնենք, մանավանդ եթե արդեն սկսվի նաև հրապարակվել բացի օմբուդսմենի գրասենյակից արդեն նաև պատերազմի անցագործների վերաբերյալ արդեն փաստարկված ապացույցի աստիճան մաքրված փաստական տվյալներ և դրանց առատություն, և եթե Ադրբեջանը առաջ մի փոքր դեռ հնարավորություններ վիճարկել, օրինակ միջազգային ակցիաներում, որ Ադրբեջանում համակարգված խտրականություն չկա և կարելի է ասել, որ պարիտետ կա Հայաստանի Ադրբեջանի միջև այս հարցում, այդ պուրակը բացելուց հետո, որը ես չեմ հիշում 2-րդ աշխարհամարտից ի վեր նման բան տեղի ունեցած լիներ, արդեն Ադրբեջանը որևէ շանս չունի, և ինձ թվում է նույն Ալիևն էլ է հասկանում, որ վաղուց կարմիրգից անցել է, և ինքը չի կարող հետ գնալ, ստիպված պետք է միայն առաջ գնալ։ Ուստի միջազգային հանրությունը արդեն հասկանում է, որ կրկնում եմ, Ադրբեջանը արդեն միջազգային անվտանգությանը սպառնալիք է ներկայացնում, և այստեղ միայն արմենոֆոբիայի հարցը դրված չէ, դրված է եվրոպական անվտանգության հարցը։ Այնինչ մենք մեր գանգատներում վաղուց բարձրացնում էինք, բայց մեզ չէին հավատում, կամ էլ փորձում էին իրավական հարթության մեջ տեսնել դա պարիտետի կոնտեքստում, այսինքն ռեգիոնալ խնդիր է, և հայերն են անում, և ադրբեջանցիները, բայց այս պատերազմով և այս պուրակի բացումով և Ալիևի հայտարարություններով իսկ նա կանգ չի առնում, արդեն Եվրոպայի խորհրդում հասկանում են, որ նա եվրոպական անվտանգության վտանգ է ներկայացնում, և դրա համար հենց ԵԽԽՎ նիստում արտահերթ այս հարցը օրակարգում ընդգրկվեց, և առաջիկայում դեռ շատ է ընդգրկվելու։